կամայական, չգիտեմ, չարաշահում, անարդյունավետություն, հա, սկսում է խնդրի դրվածքից, այսինքն մեր պարագայում պլանավորումից, կարիքի պլանավորումից։ Երբ որ դու կարիքը քո համար, չգիտեմ, շքեղ դիլիջանում, օրինակ եմ ասում, հա, ուսումնական կենտրոնի կառուցումն է, այն պարագայում, երբ որ դու շատ այլ կարողակերական խնդիրներ ունես, բայց դու սա ես կարևորում, այստեղ բացակայում է առաջի հայացքից, այսպես ասած, կոռուպցիոն բաղադրիչը, բայց կա ծախսային առաջնահերթության խնդիր, այսինքն պետական բյուջե նշանակում է, քանի որ ինքը ունի սոցիալական գործառույթ, սոցիալական գործառույթների գերակայություններ, այսինքն եթե այլ հավասար պայմաններում դու կարող ես ծախսերով ստեղծել սոցիալական ուղղվածության բնույթի և երկարաժամկետ ծրագրեր, պետությունը պետք է կարծես թե ավելի շատ շահագրգռված լինի նմանատիպ երևույթներով, բայց երբ որ մենք ուսումնասիրում ենք պետ բյուջեն, ակնհայտ է առնվազն, որ կա որոշակյորեն այնպիսի կոմպոնենտներ, որոնք որ օրինակ այս բանաձևի մեջ չեն տեղավորվում, այսինքն օրինակ դա երկու կրթական ուսումնական հաստատությունների ստեղծումն է նույն Դիլիջան քաղաքում, հա, որը որ ապագայում ստեղծել է ևս մեկ լրացիչ արդեն իսկ հիմնավորված ծախս, դա կլինի ուղևորափոխադրումների մասով ծառայություններ, այսինքն տրանսպորտային ծախսեր ալնելու, հա, սրանք այն կոմպոնենտներն են, որոնք պետք է շատ մանրազնին հաշվարկներով հանրությանը համոզվի, որ նման ծախսը արդյունավետ է, քան օրինակ մի ինչ-որ արտադրության ստեղծումը, կամ քան մի ինչ-որ այլ սոցիալական ուղղվածության կամ աշխատատեղ ստեղծելուն ուղղված ծախսերի իրականացումը։ Սա նորմալ հասարակություններում իրականացումը, նո անգլերեն լեզվով կա cost benefit analysis, որը որ ծախսեր եւ դրա դիմաց ակնկալող հատույց, հա, դա ուսումնասիրվում է, ներկայացում, ասում է, գիտեք ինչ, մի դոլար այստեղ ներդրումը ավելի շատ էֆեկտ տալի, քան 1 դոլար այստեղ այլ ոլորտում կատարված ներդրումը, եւ դա ներկայացվում է եւ որպես ծրագիր արծացվում է պետ բյուջեում։ Սա այս մասով մենք պետք է փաստենք, որ որևէ գործուն քայլ, չնայած դոնորներից բավականաչափ առելի գումարներ են գանձվում այդ ֆինանսական կարգապահության եւ այլն անվանտակ, բայց մեծ հաշվով հասարակության համար հարցերը ինչպես կային, այդպես էլ ժառանգաբար մի կառավարությունից փոխանցվում է մյուս մեկ այլ կառավարության։ Երբ որ կառավարություն ունի կամք, շռալությունը բացահայտվում է։ Փորձեմ բացատրեմ ինչի նկատում եմ։ Հիմա կհիշեք, իհարկե ավելի ցցուն օրինակ եմ ուզում բերեմ, դրա համար եմ դրա վրա ֆիքսվում, կարող եմ շատ այլ օրինակներ բերել, բիոզուգարանները։ Հիմա մարդ կարող է կառավարություն ասում, ես ուզում եմ բիոզուգարան լինի, որ մի հատ էլ Wi-Fi-ով լինի, քեզի նկարի Skype-ով գցի, միանգամից ինտերնետ, հա, օրինակ լրացուցիչ ֆիլտրներ։ Հիմա հարց է առաջանում, իրոք դա անհրաժեշտ է։ Հիմա եթե իրանք նման ֆիլտրներով գնեին, եթե մենք ասենք, բարձրաձայնենք, ասենք, որ ստեղ շքեղություն կա, ինչի է սա գնում, նա կարող է ասել, ես իմ կամքը կամ ես իմ կարիքի բավարարումը տեսնում եմ այդ բիոզուգարան Wi-Fi տարբերակով, հա, օրինակ եմ ասում, հա, հիմա նորմալ երկրներում սրա հիմնավորելու անհրաժեշտություն կա, այսինքն պատկան մարմինները, որոնք պետական բյուջեի ծախսային կոմպոնենտի նկատմամբ վերահսկողության գործառույթներ ունեն, պետք է հարցադրումներ անեն, արդյոք դու սովորական զուգարանով, ոչ բիո կամ ոչ բիոզուգարան պլյուս Wi-Fi տարբերակով կարող է իր խնդրի լուծումը ապահովել, եթե այո եւ դու լրացիչ պարամետրեր ես ձեռբերում, որը որ չես օգտագործում, դա հենց դասական առումով փողի մսխումը։ Նույնը հետո դասական օրինակ բերեմ, պետական համակարգում դու կտեսնեք, չգիտեմ, պլանշետներով եւ այլն եւ այլն եւ այլն Wi-Fi, Bluetooth, բայց արդյոք իրենց գործառույթների շրջանակում այդ լրացուցիչ հավելյալ ծառայությունները անհրաժեշտ են, լրացուցիչ հավելյալ պարամետրեր անհրաժեշտ են, թե ոչ։ Սա ըստ էության համապատասխան աուդիտի պարագայում լրջագույն խնդիր է, որը որ կանխարգելվում են հնարավոր անարդյունավետություններ, բայց մենք ինչպես տեսնում ենք, իմ ասած խնդիրների թնջուկը կարող է բացահայտվել միայն այն դեպքում, երբ որ կա քաղաքական կանք, շահերի հավասարակշռում եւ ուսումնասիրություն այս ասածների կոմպոնենտների մասով։ Հակառակ դեպքում, եթե ես գնում եմ բիոզուգարան Wi-Fi-ով, ես կարող եմ ասել, որ սա ես այսպես եմ ուզում,
իմ կարիքների բավարարումը անհրաժեշտ է, որ ինքը լինի բիոզուգարան պլյուս Wi-Fi-ով, տուրիստներն էլ միանգամից սքրինշոտ անեն, ուղարկեն, կախեն Facebook-ում եւ այլն։ Կարելի է հիմնավորել, կամայական բան, կարող եմ հիմնավորել, որ ինձ պետքա Դիլիջանում 4 հատ լսարան լինի, 12 հատ սեղանի թե բանո թենիսի կորտեր, որտեղ ես ուզում եմ ընդ ավելի շատ ժամանակ անցկացնեմ, սպորտային միջոցառումներ անեմ, առավելագույն, այսպես ասած, ժամանցային հնարավորություններ անեմ, բայց առնու դնեմ ուսումնական կենտրոն, չդնեմ ժամանցի կենտրոն, դնեմ առնու ուսումնական կենտրոն, այսինքն եթե չկա մեծ հաշվով պահանջատեր հասարակություն եւ չկա կառավարության սրտացավ վերաբերմունք այդ գումարի նկատմամբ, ծախսային գումարի ծախսելու ինստիտուտի նկատմամբ, ամեն ինչն էլ կարելի է հիմնավորել եւ մեր նման երկրներում ըստ էության մենք դրա համար չենք երբեք նկատում մեծ հաշվով կոռուպցիոն երևույթներ, դրանց բացահայտումներ եւ որն ամենակարևորն է դրանց արդյունքում պետբյուջե մուտքագրումներ։ Մեծ հաշվով պետական պաշտոնը դարձել է լավագույն ներդրումային գործունեությունը։ Ինչի՞ որտեղ մարդիկ գալիս են եւ դրանից հետո փաստորեն նրանց ձեռներեցությունը միանգամից կամ իրենց ազգականների ձեռներեցությունը միանգամից ցցուն կերպով մեծացնում են նրանց եկամուտները։ Հետո պաշտոնը հրաժարվում են, գնում են, բայց եկամուտները մնում է։ Արդյունքում ովքեր են տուժում, հասկանալի է պետական բյուջեն եւ բոլոր շարքային քաղաքացիները։ Չկա մի դեպք, որ մեծ հաշվով ամենայն դեպքում ես չեմ հիշում, որևէ խոշոր պաշտոնյա, հա, որը որ պաշտոնից ազատվելուց հետո այն նաեւ եկամուտների եւ մասով ուսումնասիրության ենթարկվի, թե արդյոք դա բոլորը ըստ էության իր պաշտոնական դիրքի չարաշահման հետևանքով կապ չկա, իսկ կա որևէ չարաշահում եկամուտների ստացման թե մասով թե չէ, իսկ այն որ պատժելիությունը կարևորագույն գործունա, դա հստակ երևում է օրինակ դատավորների աշխատավարձի բարձրացման ընթացքում այդ ռեֆորմով, հա, փորձեմ մաթեմատիկորեն հիմնավորեմ իմ ասածները, հա։ Եթե նայեմ ենք օրինակ մի կողմից եկամուտնա, ոնա դնենք դատավորների եկամուտ, մյուս կողմից դնենք հավանականությունը, որ դու կբռնվես, քեզ կբռնեն այդ կաշառք վերցնելուց, եւ երրորդը դա պատժի չափնա, որը որ բռնելու ընթացքում դու կարող ես ստեղծել։ Եթե այս եւ ստեղ դնենք կոռուպցիոն գայթակղություն, այսինքն կոռուպցիայի արդյունքում ստեղծված գումար, եթե ես մշտապես այս կոռուպցիոն իմ ձեռբերված եկամուտով կարողանում եմ բռնվելու դեպքում, նույնիսկ այն դեպքում, երբ որ բռնվեմ, հա, վճարելով այս X սուբյեկտին ըստ էության խուսափել պատժից, սա դասական առումով նո տտեսայության մեջ կա օգտակարության ֆունկցիա, օգտակարության ֆունկցիայի տեսանկյունից միշտ է սուբյեկտին ձեռնտու է, որ ինքը գնա այս կոռուպցիոն գայթակղություններից, որտեղ նույնիսկ երբ որ բռնվի, ինքը իր ստացած, այսպես ասած, հավելյալ եկամուտները տալով կարողանում է վերականգնվել այնի նորից նույն դիրքի։ Հիմա այս մասով դու ինչքան ուզում ես դատավորների աշխատավարձը բարձրացրել, եթե չկա այս հավանականությունը բռնվելու, ու ընդունենք ստանդարտը, հա, ինքը ստանդարտ մեթոդաբանության, բայց պաշտելիությունը չի գործում, այդ պաշտելիությունը սահմանափակվում է ստացված եկամուտի ուղակի վճարով, կոպիտ ասած, սա դատա որևէ կերպ այս մեթոդաբանության մեջ խնդիրը չի փոխում, իսկ դու միշտ եկամուտները բարձրացնելով չես պայքարում կոռուպցիայի դեմ, այլ պայքարելու մի լուծում կա, դա այն է, որ պետքա լինի պաշտելիություն։ Երկու առաջարկ եմ արել վերջերս, մեկ շաբաթ առաջ, մեկը որ օրինակ բանակի պաշտպանության նախարարության ձեռբերումները ռազմական պետք է ավելացված արժեքի հարկից ազատվեն։ Մենք տարբեր տարատեսակ հարկային արտոնություններ են տալիս, չգիտեմ, Յուքոմ եւ այլն եւ այլն եւ այլն, սակայն այս ոլորտը առավել եւս ներկա պարագայում իմ կարծիքով պետք է ավելացված արժեքի հարկից ազատվի։ Ինչի՞, որտեղ մենք տեսնենք, որ պետական բյուջեի ծախսման արդյունավետությունը լրջորեն հարցականի տակ է եւ ավելի հասարակականության բարձրացնելու առումով այս առաջարկը իմ կարծիքով գլոբալ առումով, եթե մենք լինեինք զարգացած նորմալ պետություն, մեծ հաշվով բան չէր փոխի, բայց քանի որ մենք արդեն մտավախություն ունենք, որ պետբյուջեի ծախսային կոմպոնենտում կան բավականաչափ մեծ ռիսկեր, հասարակականության մեծացման առումով պետքա այս քայլը իրականացնել։ Երկրորդ առաջարկը կնկատեք, որ տեղ են ունենում բարեգործություններ, որոնց շրջանակներում եւս
կա ինչպես թափանցիկության խնդիր, այսինքն ինչի վրա է գումարած ծախսում, երկրորդը, որը ավելի կարևոր է, դրանց մեջ ձեռբերվող ապրանքատեսակները եւս շահույթի նպատակ չեն հետապնդում եւ դրանց մեջ կա ավելացված արժեքի հարկ, որը որ օրինակ, չգիտեմ, դուք եք ինչ-որ քաղցրավենիք ենք առնում, ես եմ ինչ-որ մի բան ուղարկում, հա, դրանց մեջ մենք վճարում ենք նաեւ ավելացված արժեքի հարկ որպես պարող, որը ըստ էության բարեգործությունը։ Նու օրենքով հիմնադրամները դիմում են բարեգործական, այսպես ասած, նպատակներ սահմանող հանձնաժողով կա, որը որ տվյալ ծախսերի կամ տվյալ կատարված ծախսերը ըստ էության դասակարգում է որպես բարեգործություն եւ ավելացված արժեքի հարկը հետ է վերադարձվում։ Հիմա մենք ունենք հիմնադրամներ, այդ թվում նաեւ պաշտպանության նախարարություն, ցանկալի կլինի, որպեսզի հասցեականությունը եւ արդյունավետությունը մեծացնեն, այսինքն ես այս դեպքում կարող եմ ոչ թե մեկ հատ մեկ տուփ մի բան ուղարկեմ, այլ մեկ ու կես հատ ուղարկեմ, հա, քանի որ 20%-ի չափով առնվազն ինձ տնտեսում է տեղի ունենում։ Այս հիմնադրամները պետք է այս ավելի կենտրոնացված համակարգային դարձնեն եւ նաեւ փորձեն ավելացված արժեքի հարկի մասով հետ ստանալ։